Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները նոր տաղավարից։ Նախ իրավիճակը ռազմաճակատում։ Այսօր առավոտնից թշնամու զորքերը եւ ահաբեկչական խմբավորումները, վարձկանները, հերոսական խմբերը տարբեր ուղղություններով շարունակել են հարձակողական գործողությունները, հիմնականում փոքր խմբերով, հիմնականում օջախային հարձակումներ, տեղ-տեղ կիրառելով հրետանի, որոշ տեղերում նաև օթային հարձակման միջոցներ, մարտավարական օթուր։ Ըստ էության, ողջ օրվա ընթացքում բոլոր ուղություններով որևէ նշանակալի դիրքային փոփոխություններ տեղի չեն ունեցել, չնայած տեղի ունեցած որոշակի մարտական գործողություններին։ Այս պահի դրությամբ էլ մարտերը շարունակվում են։ Ինչպես տեսակ այսօր մենք ցուցադրեցինք երկրորդ վարձկան ԱԱԲԿ-ին, ով եւս խոստովանեց, թե ինչպես է հավաքագրվել, վճարվել, խնդրավորվել եւ կիրառվել իր, այսպես ասած, հրոսակախմբի մյուս մասնակիցների ու վարձկանների հետ, որպես ինչ եւ ինչպես են ադրբեջանցիները նրանց օգտագործում մեր դեմ։ Այս կապակցությամբ կարող եմ ասել, որ դեռ բազում անակնկալներ կան, ինչքան էլ որ Թուրքիան ու Ադրբեջանը փորձեն հերքել վարձկան ԱԱԲԿ-ների առկայությունը եւ կիրառությունը մարտական գործողությունների համար։ Մենք շատ լավ գիտենք եւ տիրապետում ենք ամբողջական տեղեկությունների, որ տեղամասում, ինչպես են նրանց առաջադրանք դրվում, ինչ խնդիր են փորձում նրանցով լուծել, եւ պետք է ասել, որ նրանցով առաջին գծում կոնկրետ խնդիրների կատարման փորձերը վկայում են նաև այն մասին, որ Ադրբեջանի զինված ուժերի ցամաքային պոտենցիալը լրջագույնս վնասված է, եւ այսպես ասած հիմնական հույսը մնացել են այս վարձկանները։ Հիմնականում այսքան առաջնագծից, եւ այժմ փորձենք պատասխանել հարցերին։ Դալիճում կան հարցեր։ Չէ։ Անցնենք էլեկտրոնային հարցերին։ Այսօր հրապարակվել են երկու սիրիացի վարձկանների տեսանյութեր, արդյոք պաշտպանության բանակի կողմից կան նաև այլ գերեվարված վարձկաններ։ Ես արդեն նշեցի, որ այս կապակցությամբ սպասվում են անակնկալներ։ Արդյոք ճիշտ է տեղեկությունը, որ այս գիշեր ևս հակառակորդը կիրառել է սպիտակ ֆոսֆոր։ Սա առաջի հարցը։ Այո, հակառակորդը նույն սպառազինությունը եւ նույն զինամթերքը շարունակում է կիրառել տարբեր ուղություններով։ Շուշիի ուղղությամ հակառակորդը գործի է դրել Թուրքիայի հատուկ ջոկատայիններին։ Այս պահին չեմ կարող հստակ ասել, որ ուղղությամբ են գործի դրվել, բայց նման տեղեկությունների վերջնական ամփոփման պարագայում ևս անակնկալներ են սպասվում։ Կան արդյոք նախնական գնահատականներ, թե ինչ չափի վնաս է կրել Արցախի հանրապետության էկոլոգիական միջավայրը թշնամու կողմից ֆոսֆորային հիմքով զինատեսակների կիրառման հետևանքով։ Ուսումնասիրվում են, քանի որ մարտական գործողությունները շարունակվում են, այս պահին կոնկրետ ինչ-որ ամփոփիչ բան ասել չեմ կարող։ Մտահոգի զարգացումներ են նկատվում թուրք-ադրբեջանական տանդեմում, մասնավորապես թուրք-պարսրաշչյան պաշտոնատար անձանց այցերը Ադրբեջան, ինչպես նաև Արցախում թուրքական նոր ուժերի ներգրավվածության շշուկները։ Ինչ տեղեկություններ կարող եք հաղորդել այս մասով։ Ուրեմն ասեմ ձեզ, որ մենք շատ լավ հասկանում ենք Թուրքիայի ներգրավվածության մասին, Թուրքիայի մասնակցության մասին, թուրքական բանակի բարձրաստիճան ղեկավարության եւ քաղաքական ղեկավարության այցելությունները Բաքու եւ Հակառակը ինչ նշանակություն ունեն, ինչ դերակատարություն ունեն։ Ես մի քանի անգամ տարբեր արդյունքներով ասել եմ, որ փաստացի Ադրբեջանի զինված ուժերի ղեկավարումը հանձնված է թուրքական բանակին, թուրքական գլխավոր շտաբին։ Եվ այս պահին կարող եմ ասել, որ ինչ որ առումով նաև Ադրբեջանի զինված ուժեր այլևս գոյություն չունեն։ Դեռ 2020 թվականի ամառվա գործողություններից հետո, երբ Ադրբեջանի բանակը խայտառակ գործողություններ ու արդյունքներ դրսևորեց Տավուշի հատվածում կարճաժամկետ մարտական գործողությունների ընթացքում,
Դրանից հետո Թուրքիան անցավ գործի, իր ձեռը մաքսիմում վերցնելով Ադրբեջանի զինվաճռի կառավարումը, եւ այս պատերազմի ընթացքում շատ ու շատ ադրբեջանցիների, ինչպես նաեւ միջազգային որոշ փորձագետների կողմից այսպես հիացմունքով նշվող ադրբեջանական ռազմատեխնիկական բացառիկ ցուցանիշները, օթային հարձակման միջոցները, հետախուզական միջոցները, ԱԹՍ-ները եւ ընդհանուր վերծրած այս տեխնիկական նորարարական բաղադրիչը ավելի շատ ոչ մի կապ չուներ Ադրբեջանի հետ։ Դա ավելի շատ թուրքական է, իսրայելական է եւ հիմնականում թուրքական զինվաճռի կառավարման ներքո, որը հիմնականում ամառվա հայտարարությունից հետո սկսեց ակտիվանալ Թուրքիայի շնորհիվ։ Եվ պետք է ասեմ, որ այս ուղղությամբ եւս դա երկար չի տևելու այդ տեխնիկական առավելությունը, այս ուղղությամբ եւս Ադրբեջանի արդեն գրեթե գոյություն չունեցող ղեկավարությունը անակնկալներ են սպասվում առաջիկայում։ Եվ մենք պատրաստ ենք ու գիտենք, որ փորձելու են այլ ուղղությամբ գործողություններ իրականացնել։ Ինչ կասեք ոչ հայաստանյան ծրագրերի ու քարտեզների մասին, որոնք Արցախի տարածքի վրա ցույց են տալիս տարածքային մարտերը, արժե արդյոք հետևել այդ քարտեզներին։ Ես մի քանի անգամ տեսնելով նախ այս քարտեզները, որոնք մինչև մեր քարտեզների ցուցադրումը կային ցանցում, հենց դրանք մեզ հիմք տվեցին, որ մենք պատրաստենք մեր քարտեզները եւ պարբերաբար թարմացնենք իրավիճակը փոփոխվելու դեպքում նորից հրապարակենք։ Խորհուրդ չեմ տալ քարտեզներին հետևել, որովհետև դրանց մեծ մասը կարող են ունենալ հստակ եւ առարգայական անճշտություններ տարբեր ուղղությունների վերաբերյալ։ Հետևեք մեզ, մենք տալիս ենք վստահելի տեղեկություն եւ դա դուք տեսնում եք, որը որ Հայաստան իրականում Արցախը Հայաստանը փոքրեն եւ բոլորս ունենք մեր կարծես ընտանիքի անդամները կամ առազատները, որոնք առաջնագծում են եւ շատ հեշտ է ճշտել այս կամ այն տեղեկությունը 1-2 օրերի ընթացքում։ Հետևաբար դուք տեսնում եք, թե մենք ինչքան թափանցիկ, պարզ ու հստակ ներկայացնում ենք տեղեկությունները։ Դուք տեսնում եք, որ մենք չենք արգելափակում ձեր ինֆորմացիայի ստանալու հնարավորությունը, եթե դրանք իհարկե չեն առնչվում առաջնագծի կոնկրետ զինծառայողների մարտական գործողության մեջ ներգրաված զինծառայողներին, որոնց արգելված է համապատասխան ուրեմն ինտերնետ, սմարթֆոններ եւ տեղեկություններ հաղորդող այլ սարքավորումներ օգտագործելը։ Եվ սա շատ պարզ երևում է։ Մենք չունենք այլ հարցեր։ Ահա այսպեսին է իրավիճակը, ինչպես նշեցի, այս պայնել մարտերը շարունակվում են։ Ես ուղղակի կխնդրեմ եւս մեկ անգամ այս արդյոք օգտագործելով շեշտել այն մասին, որ ռազմաճակատից եկող տեղեկությունները, որոնք մենք պարբերաբար հաղորդում ենք, թե բրիֆինգի տեսքով, թե հաղորդակցությունների տեսքով, ես իմ գործընկերները, պաշտպանության նախարարությունը, պաշտպանության բանակը, հաջողությունները, որ մենք նշում ենք, դա շատ կարևոր է, որ դուք տեսնեք ու ֆիքսեք։ Բայց խնդրում եմ դրա վրա, ասենք, ավելորդ, չգիտեմ, էйֆորիա չունենալ, որովհետև պատերազմը շարունակվում է, պատերազմը հեշտ չէ ծանրը, եւ հակառակ, որոշակի անհաջողությունները, դիրքերի կորուստը այս կամ այն տեղամասում, դրանք ճակատագրական չեն եւ որևէ անգամ պատճառ չպիտի ունենան։ Մեր զինվաճուժերը լիովին վերահսկում են իրավիճակը, օր-օրի ուժեղանում են, որովհետև մեր զորքը, մեր բանակը, մեր պետությունը, մեր ժողովուրդը կանգնած է ոտքի, մեր սփյուռքը օգնում է մեզ ամեն ինչով, եւ մենք միանշանակ հաղթելու ենք, ճշմարտությունը մեր կողմն է։ Այսքանը։